Այսօր մենք Դավիթ Հաշենում ենք առաջին թաղամասում 51-19 հասեյում Ամանորյա շունչը արդեն թվով երկրորդ Քրիստինա գեղեցկության սրահում, որի բացումը մի քանի րոպե անց կսկսվի և դուք այն հիմա կարող եք դիտել կամոբլոգի եթերում։ Շնորհավորում եմ Քրիստինային սրահի բացման կապակցությամբ, ցանկանում եմ ամենակարևորը լիքը հաճախորդներ, կանաչ ճանապարհ, բիզնեսի մեջ էլ հաջողություններ։ Շնորհավորում եմ Քրիստինային, ցանկանում եմ իրան նորանոր ձեռքբերումներ, սա իր երկրորդ գեղեցկության սրահի բացումն է, ուզում եմ շարունակվի ամբողջ հանրապետությունով մեկ, ես իրան շատ սիրում եմ, ու ուզում եմ, որ ինքը միս ինչպես գեղեցիկ է, այսպես գեղեցիկ էլ մնա, շնորհավոր։ Շնորհավորում եմ մեզ Քրիստինա գեղեցկության սրահի բացման կապակցությամբ, ցանկանում եմ վերելք, հաջողություններ եւ նոր ձեռբերումներ։ Շնորհավորում եմ Քրիստինա գեղեցկության սրահի բացման կապակցությամբ, մաղթում եմ նորանոր հաջողություններ։ Մենք էլ աշխատակիցներս մեր պարտքն ենք համարում հավուր պատճաճի ընդունել և սպասարկել մեր բոլոր հաճախորդներին, էլ առավել ընդգծել նրանց գեղեցկությունը, համեցեք կհամոզվեք ինքներդ։ Շնորհավորում եմ Քրիստինային այս վարսավիրանոցի բացման կապակցությամբ և ցանկանում եմ նոր վերելքներ, թող ինքը կյանքում բարգավաճի լինի, միշտ այսպես գեղեցիկ, ուրախ և ժպտեր ես։ Քրիստինային, իրան նորաբաց գեղեցկության սրահի արթիվ, ես կոնկրետ վարսահարդար եմ, աշխատելու եմ ու աշխատում եմ արդեն 2 տարի, հա, սրտան շնորհավորում եմ, հաջողություններ ինձ, մեր բոլորին։ Ցանկանում եմ, որ միշտ վերելքում լինի, իրան հաջողություններ։ Ցանկանում ենք մեզ բոլորիս, բոլոր անձնակազմին մեր նորանոր հաջողություններ, մենք բոլորին կսպասարկենք միշտ հաճելի տրամադրությունով, խոստանում ենք բոլորին։ Սրտան շնորհավորում եմ Քրիստինա գեղեցկության սրահի նոր մասնաճյուղը, ցանկանում եմ մեզ բոլորիս նորանոր հաջողություններ, նոր հաճախորդներ, ու մենք շատ սիրով կսպասարկենք նաս բարձր մակարդակով։ Շնորհավորում եմ մեր գեղեցկության սրահի տնորենին, ես ցանկանում եմ, որ մեր հայ կանայք միշտ գեղեցիկ լինեն և հաճախեն։ Մաղթում եմ նորանոր հաջողություններ, նոր սրահներ, սրահը շատ գեղեցիկ են, նորաձև, ես կարծում եմ բոլորը կհարավանեն մեր նոր սրահը։ Ուղիղ 2 տարի առաջ այսօրը բացվել է առաջի մասնաճյուղը, նախ ուզում եմ շնորհավորանքներին միանալ, շնորհավորել մեր Քրիստինային, թող Աստված իր գործերին հաջողություն տա մերը նույնպես։ 2 տարի առաջ հիմնադրվել է Քրիստինա գեղեցկության սրահը և այսօր մենք ոչ միայն նշում ենք մեր երկրորդ ամյակը, այլ նաև ներկա ենք Դավիթ Հաշեն, առաջի թաղամաս 51-19 հասցեում Քրիստինա գեղեցկության սրահի երկրորդ մասնաճյուղի բացմանը։ Նախ նշեմ, որ մեր սրահը յուրահատուկ է ոչ միայն իր ոճով, անձնակազմով, այլ նաև իր աշխատանքներով։ Մեզ մոտ աշխատում են բարձրակարգ մասնագետներ, պրոֆեսիոնալ նյութերով, սիրով
առաջարկում ենք մեր հյուրընկալությունն ու ծառայությունները թե կանանց եւ թե տղամարդկանց համար։ Մեզ մոտ գործում են դիմահարդարման, մատնահարդարման, կոսմետոլոգիայի, վարսահարդարման, պեդիկյուրի, տատուաժի, պիրսինգի եւ մերսման ծառայությունները։ Վստահ եմ, որ յուրաքանչյուր այցելու, ով կայցելի մեր սրա, միանշանակ գող, գեղեցիկ եւ խնամված դուրս կգա այստեղից։ Մենք այսօր պատրաստել ենք անակնկալներ եւ առաջինը ես ուզում եմ հանձնել հենց ձեզ, կամո։ Այս քարտով նվեր կարող եք օգտվել մեր սրահի ծառայություններից, երկու մասնաճյուղներից որևիցե մեկից։ Սիրով հրավիրում ենք բոլորին Դավիթ Հաշեն առաջի թաղամաս 51-19 հասցեով, հեռախոսահամար 36 49 06 և իհարկե շնորհավորում եմ բոլորի ամանորը։